Քվեարկության է դրվում ազգային ճգնաժամի եւ կառավարման ձախողման մասին հայտարարության նախագիծը 8-րդ գումարման 10-րդ նստաշրջանի օրակարգում ընդգրկելու մասին հարցը։ Քվեարկություն։ Կողմ 24, դեմ 48, ձեռնպահ 2, որոշումը չի ընդունվել, վարման կարգով Հայկ Մամիջանյան։ Հայկ Մամիջանյանի խոսափող միացրեց։ Նախ հիշեմ օրենսդրական նախաձեռնություն առաջարկեմ խոսնակի եւ փոխխոսնակի պաշտոնները վերանվանել մեկնաբանի եւ փոխմեկնաբանի, ոնց որ ավելի շատ էությանը կսազի։ Իսկ մեր քաղաքական հանդիպումների համար մի անհանգստացեք, պարոն Ռուբինյան, ձեր հերթն էլ կգա հանդիպելու, ձեզ հանդիպելու։ Շնորհակալ եմ, պարոն Մամիջանյան, պաշտոնների վերանվանման վերաբերյալ առաջարկը չի ընդունվում, ձեզ հետ սիրով կհանդիպեմ Հանրապետական կուսակցության ինքնալուծարման օրակարգի շուրջ։